Հարգելի ռադիոունկնդիրներ, հայկական 뱅կեր եւ սրփատեղիներ հաղորդաշարի այսօրվա թողարկման ընթացքում գլսեք համառոտ տեղեկություններ սկևրա 뱅քի մասին։ Սկևրա 뱅քը ուսումնագիտական ու մշակութային կենտրոն է եղել Կիլիկյան Հայաստանում եւ գործել է Լամբրոն Բերտինգից։ 뱅քն ունեցել է բարձր տիպի դպրոց, մատենադարան, գրչատուն, գուսանոց։ Այն պատկանել է Լամբրոնի Օշինյան հայ իշխաններին։ Մինչ Օշինյանների դիապետությունը, որը տևել է մինչև 1771 թվականը, Սկևրա վանքը եղել է հունական վանք։ Գիլիկյան Հայաստանի իշխանական եւ թակավորական տոհմերի Օշինյանների եւ Հետումյանների համար այն եղել է տոհմային դամբարան։ Սկևրա վանքն առաջին անգամ հիշատակվում է 1173 թվականին։ 12-ից 13-րդ դարերում վանքում ծաղկում են ապրել գրճությունը, մանրանկարճությունը, փորագրությունը։ Առավել բեղմնավոր է եղել Սկևրավանկի մատենադարանի բարձրագույն դպրոցի ուսումնամշակութային կենտրոնի հիմնադիր եւ ղեկավար Ներսես Լամբրոնացու եւ ռաբոնապետ Գրիգորս Սկևրացու գործունեության շրջանը։ Վանկի դպրոցում դասավանդվել են քերականություն, գրչության արվեստ, մանրանկարչություն, խազագրություն եւ երաժշտություն, ինչպես նաեւ հռետորական արվեստ։ Կատարվել են Սուրբ գրային մեկնություններ, թարգմանվել աշխատություններ, ընդթորինակվել ու նկարազարդվել Ձերագիր մատյաններ։ 1197 թվականին այստեղ Գրիգորն ընդթորինակել ու նկարազարդել է նշանավոր Սկևրայի ավետարանը, որը Կիլիկյան Հայաստանի մանրանակարչության դպրոցի լավագույն ստեղծագործություններից է։ Գրչության արվեստին զուգահեռ զարգացել են ոռմնանակարչությունը, փորագրությունը, արծաթագործությունը։ Կիլիկիան հայաստանի գիրառական արվեստների ամենաուշագրավ նմուշներից է 1283 թվականից Կևրայուն պատրաստված Եռափեղք պահարան մասնատուփը, որը Վանկիվանահայր Կոստանդինը պատվիրել էր Հռոմկլայի հերոս աշտպանների հիշատակին։ Մասնատուփն այժմ պահվում է Սանտ Պետերբուրգի Էրմիտաժ թանգարանում։ Կևրայի վանքը եղել է նաև Կիլիկիայի մանրուսման նշանավոր կենտրոններից։ Մեզ են հասել այստեղ գրված բազմաթիվ խազգրքեր։ 12-րդ դարի երկրորդ կեսից Սկևրան դարձել է Կիլիկիան մանրanakարչության երկրորդ խոշորագույն կենտրոնը դրազարքի վանքի դպրոցից հետո։ Սկևրայի մանրanakարիչների ընթոլինակած ցաղկած եւ նկարազարդած ձեռագիր մատյանները, պատմական եւ գեղարվեստական մեծ արժեքից զատ, նշանավորել են նաեւ նոր փուլ հայկական մանրanakարչության մեջ։ Սկևրայի վանքը հրճակված է եղել անվանի վարթապետներով, մատենագիրներով, վանաստեղծներով, գեղագիր գրիչներով ու ցախկողներով, որոնք կատարել են նաև Կիլիկիայի արքաների պատվերները։ 12-ից 13-րդ դարերում այստեղ բեղմնավոր աշխատանք են կատարել Գրիգոր Ցախկոգը, Գրիգոր Մլիճեցին, Կոստանդին, Արիստակես, Սամվել, Հովսեփ, Հուսիկ, Ներսես Գրիչներն ու մանրանկարիչները։ Մատենագիր Լեզվաբան Երաշիշտ Գևորգ Սևրացին, գրիչ եւ մանրանկարիչ Գրիգոր Պիցակը, նրաworthին Նշանավոր մանրանեկարիչ Սարկիս Սպիցակը, Սիմոն Երաշիշտը, Մխիթարս Գևրացի Վարդապետը, Սիոն Ծաղկողը, Գրիչներ Ավետիսը, Ստեփանոս Գևրացին, Հրաբունապետներ Խաչատուրը, Հովանեսը, Մովսես Երզնկացին, իվորիշներ։ 13-րդ դարի վերջին Սկևրա Վանքը ենթարկվել է Թուրքերի հարձակումներին եւ հրկիզվել։ 20-րդ դարի սկզբին պահպանվել էին Վանքի ավերակները։ Եթերում էր հայկական բանկեր եւ սրփատեգիներ հաղորդեശ്ശերի հերթական թողարկումը կրտած Աննա Հեկեկյանը